Բարև ձեզ, լրատվական կենտրոնն է եթերում։ Ռոբերտ Քոչեյանի պաշտպանները Վճռաբեկ Բողոքեն ներկայացրել վերակնիչ դատարանի որոշման դեմ դեկտեմբերի 7-ին։ Վերակնիչը մարտի 1-ի գործով սահմանադրական կարգը տապալելու մեջ մեղադրվող երկրորդ նախագահին կալանավորելու որոշում կայացրեց։ Քոչեյանի փաստաբան Հայկ Ալումյանն ազատությանն ասաց, որ Վճռաբեկ դատարանը 3 ամսվա ընթացքում պետք է որոշում կայացնի, վարույթ ընդունել իրենց Բողոքը թե ոչ։ Ալումյանը նաև հայտարարեց, չի բացառվում առանձին հայցով դիմեն դատարան Քոչեյանին գրավի դիմաց ազատ արձակելու պահը։ Այս օրերին վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը մասնակցում է պետական կառույցներում Ամանորի և Սուրբ Ծննդյան առիթով կազմակերպվող ընդունելություններին։ Արտաքին գործերի նախարարությունում Փաշինյանը 3 ասել է. Աշխարհում տեղի է ունենում Հայաստանի իմիջի շատ կարևոր փոփոխություն։ Անցնող 2018-ի 2 ներքաղաքական իրադարձություն է առանձնացրել՝ հեղափոխությունն ու տեղի ունեցած ազատընտրությունները, որոնք ըստ նրա հիմք են արտաքին քաղաքականության մեջ հաջողություններ արձանագրելու համար։ Այդ փոփոխությունը, որ մայիսից սկսվեց եւ ըստ էության իր գագաթնակետին հասավ 2018 թվականի դեկտեմբերին արտահերթ խորհրդանական ընտրություններով, ըստ էության մեծ հենք է ստեղծում, որպեսզի մենք իսկապես կարողանանք արտաքին քաղաքականության և դիվանագիտության ասպարեզում ունենալ լրջագույն հաջողություններ։ Ըստ էության Հայաստանի Հանրապետությունում այս տարի ժողովրդավարության 2 շատ խոշոր հաղթանակ արձանագրվեց, առաջինը ապրիլ-մայիսին տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխություններ, որը արձանագրվեց որպես ժողովրդական կամքի հաղթանակ, և երկրորդը խորհրդանական ընտրություններն էին, որոնք ըստ էության միջազգային դիտորդների գնահատմամբ աննախադեպ են մեր երկրի պատմության մեջ, և ըստ էության արձանագրել են այդ ընտրությունների համապատասխանությունը ժողովրդավարության չափանիշներին։ Սա ինչու է կարևոր ասել հատկապես այստեղ արտաքին գործերի նախարարությունում, որտեղ ցավոք սրտի նախկին ողջ ժամանակաշրջանում մենք ստիպված ենք եղել Հայաստանի արտաքին գործերի նախարարություն, մեր դիվանագիտական կորպուսը ստիպված է եղել շատ երկար ժամանակ ընտրություններից հետո տարբեր բացատրություններ տալ, տարբեր սրբագրումներ անել, տարբեր ձևակերպումներ գտնել, որպեսզի մեր երկրի վրա նեգատիվ ազդեցություններ կամ չլինեն կամ չզոքացվեն, և հետևաբար խնդիրը այն է, որ ես հույս ունեմ, որ այս ընտրությունների և այս գործընթացների արդյունքում մեր դիվանագիտական կորպուսը բավարար էներգիա է խնայել, և այդ խնայված էներգիան ամբողջությամբ կօգտագործվի և կկիրառվի արդեն բուն նպատակի համար Հայաստանի արտաքին քաղաքական ասպարեզում իսկապես հաջողություններ արձանագրելու համար, իսկապես կենտրոնանալու համար Արցախի հարցի արտաքին քաղաքական և դիվանագիտական սպասարկման վրա, և ընդհանրապես այսօր առկա Հայաստանի իմիջի դրական փոփոխությունները կոնկրետ արտաքին քաղաքական, դիվանագիտական և տնտեսական արդյունքի վերածելու իմաստով։ Կարծում եմ առաջիկա շրջանի համար մեր մեծագույն խնդիրը հետևյալն է. ըստ էության միջազգային հանրության շրջանում բարձրացնել Ղարաբաղի հարցի էության վերաբերյալ տեղեկացվածությունը, որտեվ ցավոք սրտի այնուամենայնիվ միշտ չի և ամենուր չէ, որ մենք հանդիպում ենք այդպիսի տեղեկացվածության, և սա մի խնդիր է, որը իսկապես մեզ համար ունի ազգային անվտանգության խնդիր։ Մենք պետք է համոզված լինենք, որ աշխարհում միջազգային հանրությունը Ղարաբաղի հարցը ընկալում է հենց այնպես, ինչպես նա կա իր էության մեջ։ Էլի եմ ասում, ցավոք սրտի մենք այսօր նման արձանագրում ամեն տեղ և ամենուր չէ, որ կարող ենք անել, և պետք է այս ուղղությամբ շատ լուրջ աշխատել։ Կենտրոնական բանկում վարչապետի պաշտոնակատար Փաշինյանը հույս է հայտնել, որ Հայաստանի բանկային համակարգը կկարողանա աջակից և նեցուկ լինել պետական ու ժողովրդական հավակնությունների նպատակների իղձերի իրականացմանը։ Տարվա սենսացիաներից համարել է դրամի վարքագիծը ապրիլ-մայիսյան իրադարձությունների օրերին։
Տարվա ամենամեծ սենսացիաներից մեկը թերևս դրամի վարքագիծն էր Հայաստանում քաղաքական բուրըն իրադարձությունների ժամանակաշրջանում և ինչպես դեռևս շատ-շատերի համար հասկանալի չէ, թե ինչ և ինչպես տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետությունում քաղաքական իմաստով, նաև շատ-շատերին այդքան էլ հասկանալի չէ, թե ինչպես եղավ, որ այնուամենայնիվ այդ քաղաքական գործընթացների համատեքստում հայկական արժույթը զարմանալի կենսունակություն ցուցաբերեց և դա իսկապես շատ կարևոր ցուցանիշ էր և կարևոր ցուցանիշ է և իհարկե մենք գիտենք, ես գիտեմ, որ նաև դա այստեղ ներկա մարդկանց հետևական քրտնաջան և նվիրված աշխատանքի արդյունք է և ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել այդ աշխատանքի համար։ Ըստ էության հենց կառավարության և կենտրոնական բանկի համագործակցության իմաստը իսկապես շատ հստակ արձանագրված է քաղաքական այն իրավիճակը, որ կա Հայաստանի Հանրապետությունում ամենակարևոր նշանակությամբ նոր հնարավորությունների ստեղծումն է մարդկանց համար, տնտեսվարողների համար, մարդկանց բիզնես գործունեության համար և ահա կենտրոնական բանկի և բանկային համակարգի գործունեության և կառավարության հետ համագործակցության հիմնական իմաստը պետք է լինի, որ այդ քաղաքական հնարավորությունները դե յուրե հրճակված և քաղաքական առումով իսկապես գոյություն ունեցող հնարավորությունները դե ֆակտո հասանելի լինեն մարդկանց, դրա համար անհրաժեշտ է, որպեսզի ֆինանսները և ֆինանսական հնարավորությունները և գաղափարները, կենսունակ գաղափարները իսկապես պատշաճ ֆինանսավորում, տրամաբանական ֆինանսավորում ունենալու հնարավորություն ստանան և այս գործում իսկապես դժվար է գերագնահատել կառավարության կենտրոնական բանկի և ընդհանրապես բանկային համակարգի համագործակցությունը։ Վաղն արդեն Փաշինյանն աշխատանքային այցով կմեկնի Մոսկվա, նախատեսված է նրա հանդիպումը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Կոնկրետ օրակարգից շատ բան հայտնի չէ, Փաշինյանն ասել է քննարկելու են գազի գինը, ենթադրվում է, որ մի շարք հարցերի թվում Փաշինյանն ու Պուտինը կանդրադառնան նաև ՀԱՊԿ նոր գլխավոր քարտուղարի խնդրին։ Այդ պաշտոնին հավակնող Բելարուսիի ներկայացուցիչ Ստանիսլավ Զասը Հայաստանից բացի այցելել է մյուս բոլոր անդամ երկրներ։ Եվ ինչպես երեք պնդել է ռուսական Անովոստին, 6 անդամներից 5-ը իրենց աջակցությունը հայտնել են թեկնածուին։ Պաշտոնական Երևանը Խաչատուրովից հետո գլխավոր քարտուղարի պաշտոնում Հայաստանի մեկ այլ ներկայացուցիչի է տեսնում, ու չնայած ԶԱՍ-ի թեկնածության առաջադրմանը պնդում, հարցը պետք է լուծվի կոնսենսուսով։ Վաղը Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը աշխատանքային այցով ժամանելու է Մոսկվա, որտեղ նախատեսված են նրա բանակցությունները Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, ընդ որում Փաշինյանի հետ կայանալիք հանդիպման մասին առաջինը հայտարարել է Ռուսաստանի նախագահը դեկտեմբերի 20-ին ամենամյա մեծ մամուլի ասուլիսի ժամանակ։ Փաշինյան-Պուտին բանակցությունները օրակարգում են գազի գինը, ռուս-հայկական համագործակցությունը հետ խորհրդային տարածքում գործող կազմակերպություններում, մասնավորապես Եվրասիական տնտեսական միությունում և ՀԱՊԿ-ում։ Քննարկվելու է հավանաբար նաև ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի հարցը։ Հետաքրքիր է, որ 3 դեկտեմբերի 25-ին ռուսական ՌԻԱ Նովոստին հղում անելով կազմակերպության մամուլի քարտուղար Վլադիմիր Զայնեդդինովին հայտնեց, թե մեջբերում եմ գլխավոր քարտուղարի պաշտոնում Բելարուսի ներկայացուցիչ Ստանիսլավ Զասի թեկնածությունը համաձայնեցնելու գործընթաց հաճը կազմակերպվել է ՀԱՊԿ յուրաքանչյուր անդամ երկրի ղեկավարի հետ նրա անձնական հանդիպումների միջոցով դեկտեմբերի 12-ից 20-ը Զասը հանդիպել է Ղրղստանի, Ղազախստանի, Տաջիկստանի, Բելարուսի և Ռուսաստանի նախագահների հետ, ովքեր իրենց աջակցությունն են հայտնել թեկնածուին։ Հանդիպումը Հայաստանի վարչապետի պաշտոնակատարի հետ հետաձգվել է և տեղի կունենա ավելի ուշ, ասել է Զայնեդդինովը։ Այստեղ թերևս հետաքրքիր նաև է, որ Զասի թեկնածությունը, եթե հավատանք այս հաղորդագրությանը, հավանությանը ժանացրել նաև Ռուսաստանը, պաշտոնական Մոսկվան նման հայտարարություն չի արել, ՌԻԱ Նովոստին իր կայքից էլ 3 օրվա երկրորդ կեսին հանել էր այս հաղորդագրությունը։ Փոխարենը ՀԱՊԿ-ի
մամուլի քարտուղարի այս հայտարարությունը ակտիվ տարածել են թե բելարուսական, թե ղազախական, թե ադրբեջանական լրատվամիջոցները։ Հիշեցնեմ, ՀԱՊԿ-ը անդամ են 6 երկրներ՝ Հայաստանը, Բելարուսը, Ռուսաստանը, Ղազախստանը, Ղրղստանը և Տաջիկստանը։ Երևանը մինչ այսօր պնդում է, որ Յուրի Խաչատուրովին ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնից հետ կանչելուց հետո այդ պաշտոնը պետք է զբաղեցնի Հայաստանի մեկ այլ ներկայացուցիչ։ Զբոսաշրջության պետական կոմիտեի նախագահը անցնող տարվա առաջին 9 ամիսների վիճակագրությունն է ներկայացրել։ 2017-ի նույն ժամանակահատվածի համեմատ այս տարի Հայաստան է այցելել 1,275,000-ով ավելի զբոսաշրջիկ։ Առաջին տեղումս նրա ռուսաստանցիներն են։ Ուրեմն շատ ուրախ ենք նշել, որ 2018 թվականի առաջին 9 ամիսների ընթացքում ունեցել ենք 8.8% աճ, որը կազմել է քանակային թվային առումով 1,275,209 այցելու։ Ուրեմն շատ կարևոր եւ հետաքրքիր տվյալ է հիմնական թիրախային շուկաների ուրեմն ներկայացումը, որը մեր դեպքում բնականաբար մեր հարևան երկրներն են, բայց առաջին հերթին Ռուսաստանը 525,423 այցելու, զբոսաշրջային այցելու, հա, կարևոր է շեշտել, Վրաստանը 233,125, Իրանը 132,829, ԱՄՆ-ը 46,138 և Ուկրաինա 24,308։ Սրանք առաջին թիրախային երկրների, որոնք ապահովում են ամենամեծ զբոսաշրջային հոսքը, հնգյակն է։ Ուրեմն մեկ այլ հետաքրքիր տվյալ է մեզ համար ամենամեծ աճը ապահովված երկրները, որոնք դինամիկ աճ են ապահովել տոկոսային առումով, ոչ թե թվականակի, այլ տոկոսի։ Այստեղ ունենք երկու երկիր, որոնք ոչ միայն երկնիշ, այլ եռանիշ աճ են ապահովել։ Մասնավորապես Հնդկաստանից 131% աճ ունենք առաջին 9 ամիսներին, Չինաստանից 107% և Ղազախստանը 83% երկնիշ մեծ աճ ունենք։ Համաշխարհային բանկի 55 միլիոն դոլար աջակցության պարկային ծրագիրն է, որը ուղղված է Հայաստանում զբոսաշրջային ենթակառուցվածքների և տեղական տնտեսության զարգացմանը։ Ուրեմն զբոսաշրջան կոմիտեն հանդիսանում է ծրագրի աշխատանքային խմբի ղեկավար Կարույց, և այս ծրագրի շրջանակներում այս տարի մի շարք զբոսաշրջային ենթակառուցվածքների, ճանապարհների և զբոսաշրջային հանգույցների վերականգնման բարենորոգման աշխատանքներ են իրականացվել։ Հենց այս պահին կառուցման մեջ է գտնվում Գառնից դեպի Կարերի սիմֆոնիատանող ճանապարհը, Տաթևից դեպի Սատանի կամուրջ տանող ճանապարհը, Գյումրիում Կումայրի պատմական արգելոցի շրջանակներում մի շարք կենտրոնական փողոցներ, եկող տարի պլանավորում ենք շարունակել դեպի Խոսրովի անտառ տանող արգելոց տանող ճանապարհի կառուցումը։ Ընդ որում, այստեղ ուզում եմ շեշտել, որ զբոսաշրջության կոմիտեի եւ ամբողջ աշխատանքային խմբի աշխատանքի արդյունքներում մենք ունեցել ենք 100 միլիոն դրամից ավելի խնայողություն, քանի որ մի քանի անգամ այցեր կատարելով մի քիչ փոխեցինք նախնական նախագծային ծրագիրը, և ճանապարհի երկրորդ հատվածը որոշեցինք անել գրունտային, որի կարիքը չկար անելու ասֆալտ, որովհետև այդքան ծանրաբեռնվածություն չեր ունենալու ճանապարհը։ Ուրեմն եկող տարի նաև կկառուցվի դեպի Դենդրոպարկ, Սոջյուտ Դենդրոպարկ Ստեփանավանում տանող ճանապարհը, որը զբոսաշրջային առումով եւս ունի մեծ նշանակություն։ Մոտ 1 ժամ առաջ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը գրառում է կատարել Facebook-յան իր էջում՝ «Մեջ բերեմ 2018-ին ունեցել ենք սպանությունների ռեկորդային ցածր մակարդակ 1990 թվականից ի վեր, սա կարևոր ցուցանիշ է»։ Կարևոր է նաև արձանագրել, որ բոլոր նրանք, ովքեր կփորձեն տնտեսական, քաղաքական, անձնային, խմբային որևէ հարց լուծել բռնության կամ զենքի միջոցով, կարժանանան լրջագույն հակահարվածի և խստագույն պատասխանատվության», գրել է Նիկոլ Փաշինյանը։ Սրանք էին ժամի նորությունները, կհանդիպենք 15:00-ին։